Պարոն վարչապետ, իմ հարցը եւս վերաբերում է Ադրբեջանի տարածքով Վրաստանով Հայաստանում դեպի Հայաստան բեռնափոխադրմանը։ Ռուսաստանը հայտարարեց, որ մինչև 2026 թվականի հունվարի վերջ եւս 132 վագոն ցորեն պետք է տեղափոխի եւ դիտարկում է նաեւ այլ ապրանքատեսակների բեռնափոխադրումներ։ Ընդհանրապես Ռուսաստանի ակտիվությունը այս համատեքստում ինչպես եք գնահատում։ Եվ երկրորդ հարցը ձեր թույլտվությամբ, նախորդ կառավարության նիստերից մեկում դուք հարց բարձրացրեցիք Երևանում խցանումների հետ կապված եւ հանձնարարականներ տրվեցիք կոնկրետ գերատեսչությունների։ Արդյոք քննարկումներ եղել են այս ընթացքում, հնարավոր ինչ-որ լուծումներ թեկուզ կարճաժամկետ դիտարկվում են։ Ну, կարճաժամկետ ես համարում եմ, որ իրոք իրավիճակը ճգնաժամային է։ Ես դա տեսել եմ եւ տարօրինակ այսկապես, տարօրինակ է հեծանիվով խցանման մեջ հայտնվել այնպես, որ դժվար լինի տեղաշարժվելը, եւ ես հանձնարարել եմ, որ աշխատանքային խումբ ստեղծվի։ Արագ միջանկյալ լուծումներ մի պայմաններում, երբ որ ամեն օր մեքենաների թիվը, նախ մենք պետք է գնահատենք ինչն է պատճառը, ինչն է պատճառը, որովհետեւ այո, միտեղ լուսացույցը կարա անջատվի, միտեղ վթար կարա լինի, միտեղ, բայց մեծ հաշվով պատճառ մեքենաների աննախադեպ ծավալն է Երևան քաղաքում, եւ մենք պետք է հասկանանք այդ երևույթի հետ ինչպես վարվենք, երբ հնարավոր է նաեւ դժվար լուծումների անհրաժեշտություն լինի, բայց մենք պետք է ընտրություն կատարենք, կամ յոլա ենք գնում, իհարկե գիտեք ինչ, խնդիրը տեխնիկական կարգավորումների եւ լավարկումների տեղ միշտ էլ կա, բայց հասկանում եք, մեքենաների թիվը նախ ահռելի է, եւ երկրորդն է, պրոբլեմն այդ չի, ինքը ամեն օրվա հետ շատանում է, ամեն օրվա հետ շատանում է։ Մենք է մյուս կողմից որոշումներ ենք կայացնում, էլեկտրոմոբիլների քվոտաներ ենք սահմանում, արտոնություններ ենք սահմանում, այդ մեքենաների թիվը ավելի է մեծանում։ Եվ պետք է հասկանանք, բան չի, Երևանի կարողությունները փողոցների անսահմանափակ չեն։ Եվ սա իհարկե եւ կարճաժամկետ լուծումները պետք է գտնվեն, երկարաժամկետում էլ պետք է հասկանանք ինչ անենք։ Ինչպես եմ գնահատում Ռուսաստանի Դաշնության ակտիվությունը երկաթուղու հետ կապված, ես ողջունում եմ Ռուսաստանի Դաշնության ակտիվությունը երկաթուղու հետ կապված եւ ուզում եմ բոլորիս հիշեցնել, որ երբ որ օգոստոսի 8-ից հետո հնչում էին այդ թվում փորձագիտական գնահատականներ, որ Ռուսաստանի համար սա նեգատիվ զարգացում էր, Իրանի Իսլամական Հանրապետության համար սա նեգատիվ զարգացում էր, դիրքորոշումը ինչ էր։ Մենք ասում ենք ոչ, այս որոշումը նպաստելու է այդ թվում Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների զարգացմանը եւ խորացմանը։ Եվ ձեր ասածը ընդամենը տեսեք 2 3 ամիս հետո, 2 ամիս հետո, 3 ամիս հետո մենք արդեն ունենք կոնկրետ զարգացումներ։ 130 վագոն, մենք պատկերացնում ենք, չէ՞, այդ 130 վագոնը քանի բեռնատար է։ Ես ողջունում եմ այդ ակտիվությունը եւ ուզում եմ ընդգծել, որ դա լիարժեք համապատասխանում է օգոստոսի 8-ից հետոյի զարգացումների մեր պատկերացումներին։